Ձեր աջակցությունը հայտնում եք Գագիկ Ծառուկյանին։ Անպայման։ Առանց դրա կյանք չկա։ Ինչպես եք գնահատում նրա շուրջ տեղի ունեցող այս իրավիճակը։ Ապօրինի է։ Ապօրինի է լրիվ։ Որովհետև ինքը կյանքում ոչ մեկի չի նեղացրել։ Ես ծնվել, մեծացել եմ Գագիկ Ծառուկյանի հետ, մինչև հիմա էլ իր հետ եմ։ Առինջից եք։ Այո։ Առինջում ինչ 26 տարի է ես մուլտիգրուպում եմ աշխատում։ Ու կյանքում էլ այդ մարդը մեկին վնաս չի տվել։ Բացի ստեղծելուց, արարելուց։ Այսքան ժողովուրդը որ տենում եք, սա իր արած դրած աշխատում էին մարդիկ։ Վախտին փողը ստանում էին, ժամանակին ամեն ինչը անում էր։ Բայց այսօրվա դրությամբ հələ դա տես, այս ամիսա այս ժողովուրդը սով ծարավ ընկել են քուչեկը։ Բայց նրա մեղադրանք է առաջադրվել հարկերից խուսափելու, Բացառվում է։ Չկա, այդպես բան չկա։ Խուսափում չի եղել։ Չէ։ Որովհետև եթե եղներ, թող սկզբից անեին, ինչի հիմա արին։ Քաղաքական ենթատեքստ տեսնում եք այստեղ։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Որովհետև Ծառուկյանը ստեղծող, արարող, շինարար մարդ է։ Իսկ հիմա հադիսի բանին սարքում է Հիսուսի արձանը, որ ոչ մեկը այդ բանը չէր անի, իր ջեբից, իր գրպանից դրած փողերը դներ, հաներ վերև, այդ ձևի սարքեր։ Ազգի համար է անում, ինքը եկուս մյուս օր չորսը տախտակ է տանելու, բայց ինչ արել է, ազգի համար է արել։ Կանգնեցված է Հիսուսի։ Ինչ է։ Կանգնեցված է Հիսուսի արձանի աշխատանքը։ Շինարարությունը թվում։ Ընթանում։ Այո։ Որովհետև չի կարելի այս ձևի մարդին նեղացնել, ինքը ամեն ինչն էլ կարար աներ։ Ես անձամբ տեսել եմ ոնց է ռեզինի սապոգներով հագած մարդը գործ է արել։ Ստեղծել է, արարել է։ Քրդինքով սարքած գործ է արել։ Զրոյից կայացած մարդ։ Ու այսքան ժողովուրդն էլ իր ձեռն են նայել։ Ու պահել է այսքան ժողովրդին։ Առինջում ինչպես են ընդունում նրան, ինչպես են խոսում նրա մասին։ Դեպի լավը։ Միշտ էլ լավն են խոսած։ Ղարաբաղցիները, որ տեղափոխված տեղ բաները, արցախցիները, կլոր ամիս ու կես մենակ ես օգնություն եմ բաժանել իրա։ Ես իրա մոտ վարորդ եմ աշխատում։ Սա ամբողջ Հայաստանով մեկ օգնություն է բաժանել։ Վրեժ ժամանակ պետություն հսկի իրար էլ չէր կարի։ Կլոր ամիս ու կես ես մենակ օգնություն եմ բաժանել ժողովրդին։ Իր հրամանով։ 23-ին։ 20, հա, երբ որ Արցախը տեղափոխավ ստեղ ժողովուրդը, ու առեսօր, մինչև առեսօր էլ օգնություն ա ցույց տալու։ Բայց արի ու տես, մեր ախպերը որտեղ ա հիմա։ Չի կարելի ձևի։ Ճանաչված մարդ, ստեղծող մարդ, արարող մարդ, այսօր թերության սա ամբողջ աշխարհի թեմը խայտառակ եղավ։ Այսքան բան կասեմ, ցավոք։